Ոչ ոք իրավունք չունի ձերքերը ծալած նստել ու սպասել, որ ինչ-որ մեկն իր փոխարեն պետք է մտածի ու գործի։ Յուրաքանչյուրն իր մասնաբաժինը պետք է ունենա մեր երկրի շենացման ստեղծված իրավիճակից ելքել գտնելու հարցում։ Հենց այս տրամաբանությամբ էլ ոչ իշխանական ուժերը, ի դեմ ԲՀԿ-ի, բաց են բոլորի համար, որոնք սեփական ու իրենց զավակների ապագան տեսնում են իրենց հայրենի երկրում ու պատրաստ են մաս կազմել համաժողովրդական շարժման, որի ալիքը գնալով ավելի ու ավելի հուշկու է դառնում։ Առաքելություն կուսակցության անդամները ևս հետևում են հանրահավաքներին ու ոգևորված են Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահի ելույթից։ Շնորհակալություն հայտնելով ընդունելության համար նշում են կուսակցության անդամները. Մեզ համար շատ կարևոր է այս հանդիպում են առումը, որ թեպետ ձեր հարցազրույցը շատ հարցերի պատասխանել, որ Մայդան չենք ուզում, սակայն լճացումներ նախընտրելի տարբերակ չէ, այլ պարտության մեջ։ Կուզենայք ձեզ հետ հանդիպել, ձեզանից տեսել հնարավոր հետագա զարգացումների տարբերակները և տեսնել, թե ինչ կարգավիճակ, ինչ դերակատարություն, ինչ դրական գումա մենք կարող ենք դնել այն շարժմանը, որ այսօր կոնկրետ խնդիրներ է առաջացնում և առանցքի խնդիրների լուծման մենք մի քիչ դժվար ենք պատկերացնում հետագա։ Մենք լինելու ենք համազգային շարժում, ասենք թե երիակի ստեղծած շարժում, դրա աջակիցը համակրողը միշտ լինելու ենք այնտեղ, որտեղ կլինի Հայաստանի Հանրապետության քաղաքացին և այնտեղ, որտեղ պետքա արդար պայքարվել։ Ամեն մեկն իր արժանի տեղը պետք է ունենա մեր երկրում, վստահ որ գնահատված է ու արժևորված, նշում է Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահը, կարևորելով առաջին հերթին երիտասարդության դերը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է իմանա, որ իր թիկունքում ունի հզոր պետություն, որը մտածում է իր քաղաքացու բարեկեցության մասին, պատրաստ ստեղծել անհրաժեշտ պայմաններ սեփական հողում արարելու, աշխատելու ու այդ պտուղները վայելելու համար։ Քանի որ այսօր մեր տնտեսական վիճակը, ասենք թե ավորձանը և ժողովրդի վիճակը, որ պետք է ձեռները ծալած, ոչ մի մարդ չնստի։ Սա ոչ իմ խնդիրն է, որ միայն իմ խնդիրն է, ձեր խնդիրն է, Լևոն Տեր-Պետրոսյանի խնդիրն է կամ Ռաֆի Հովանեսյանի, այլ սա ազգի խնդիրն է։ Եթե մենք չանենք, ոչ մեկը չի անելու։ Բայց այսօր ասենք թե բոլորն էլ նկատում են, տեսնում են, որ ասենք թե այսօր ոչ թե Բարգավաճ Հայաստան կուսակցությունը անձնական շահից ելնելով, որ ինչ որ քայլ է կատարում, այսօր իմ թիմակիցները այն մարդիկ են, որ բոլորն էլ նայելով ոչ թե անձնական շահի, պաշտոնի, այլ համապատասխան անունի, հարգանքի, ձեռագրի և օրինակի խոսքի։ Պետք է վստահել այն ուժին, որը կարող է երկիրը դուրս բերել այս լճացումից, ասում է Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդը հայտարարելով. Ես պատրաստ եմ այդ պատասխանատվությանը, գնալու եմ մինչև վերջ։ Լայն իշխանությունները չեն հասկանում, որ սա գնում է դեպի անդունդ է տենդենսը։ Իրանց իշխանությունը կարա մի օր էլ կառավարելու երկիր ու ժողովուրդ չմնա, էլ իրանց ներկայաց մենաշնորների ապրանքը առնող չմնա։ Պուտինից դուք ազանգ եք հնչեցրել, ինքնասական ճգնաժամի կապված և իրականում էլ 2008-ից ի վեր սկզբունքորեն ոչինչ չի փոխվել այս իշխանության կառավարման մեթոդների մեջ։ Ավելին ունենք մի իշխանություն, որը երևի թե շատ բաների է պատրաստ հանուն իշխանությունը պահելու։ Հա, մենք կուզենայինք իմանանք այն քաղաքական բանաձևը, որը այս իշխանություններին կհարկադրի կամ մեր պահանջները անել կամ հեռանալ։ Ես համապատասխան ասացի հանրապետությունով մեկ, պետք է մենք բացենք գրասենյակներ, որ ազգը ժողովրդը տեղյակ լինի, որ իրենք մասնակից լինեն, որ իրենք այսօր այո, նույն մտածելակերպը, նույն մոտեցումը, նույն տեսակետը ունեն։ Եվ ստորագրություններ հավաքել, եւ ասենք թե բոլոր գյուղերում, բոլոր մարզերում, ոչ թե միայն մենք օպերայում անենք այդ հանրահավաքը, միլիոնավոր մարդիկ այսօր դժգոհ են։ Այսպես չի եղել երբեք։ Ու մարդիկ փոփոխություն են ուզում, ու մարդիկ ուզում են համոզված լինեն, անպայման մինչև վերջ կգնան ու մինչև հարցի լուծումը չլինի, ես հակառակ ճանապարհ չունեմ։ Ես պարտվողը չեմ, քանի որ այսօր իմ հարցադրումը արդարացի է, իմ մտածումը արդարացի է, տեսակետը արդարացի է։ Սա իմը չի արդեն, սա հանրության պահանջն է, ժողովրդի կարգավիճակն ու իրավիճակն է։ Ազգը կանգնում է ոտքի և ասելով չեք կարողանում կառավարել, ձեր տեղը զիջեք։ Արտահերթ հանդրություններ դրեք, համապատասխան միասնական, որ այսօր պետք է ազգը միավորվի։ Ես նորից եմ ասում, մենք մարդիկ ունենք, երիտասարդներ ունենք, հելացի մարդիկ ունենք, ովքեր կարոտները սրտերում գնացել են դուսը, դեսի պետության համար են ծառայում։ Մեր երկրի համար վճռորոշ այս փուլում առավել քան կարևոր է միասնությունը, միմյանց նկատմամբ հարգանքն ու նվիրումը սկսած պայքարին, հավելում է Գագիկ Ծառուկյանը, պատրաստ գործակցել բոլոր այն ուժերի հետ, որոնք ոչ են ասում ներկայիս լճացմանն ու սոցիալ-տնտեսական անարդարություններին։ Եթե բոլորից գործը արդարը, ուրեմն որ առաջարկը ճիշտ կլինի օգուտ այդ պահին, տնտեսության համար, ժողովրդի համար, մենք պետք է իրականացվի։ Մեր դռները բաց են։ Որ այսօր դա ազգովի գործ է, որ հիմա մենք ասենք, թե ստեղծում ենք ամբողջ հանրապետության մեկ, բայց
ազգային շարժում, ժողովրդական շարժման գրասենյակներ, որ մարդիկ այսօր ոչ թե միայն իմ խնդիրն է։ Մարդը գոհ է, գոհ առաջարկչունի, կամ եթե կա որի միասնական, մենք ուրիշ բան չենք անում, օրենքի սահմանում ասում ենք չեք կարողանում, ես խնդիր կարող չեք կարողանում, ձեր տեղը զիջեք։ Զիջեք նրան, ով կարող անի, այսօր չլուծվող խնդիրներ չկան։ Ոչ այդպիսի բան աշխարհում չկա, որ չլուծվող խնդիր լինի։ Պետք է ճիշտ քննարկում, ճիշտ մոտեցում և հարցադրումը լինի, ես ասում եմ մարդիկ, եթե այսօր կարողանան հավատան, որը մարդը 6 ամիս էլ կսպասի։ Կապ չունի ծանոթ բարեկամ, կուսակցական պատկանելություն։ Կապ չունի, որ պետք է միայն հարաբերական լինես, որ քեզ պաշտոն տան։ Մինչև այդ սկզբունքը չլինի, երկիրը չի կարա զարգանա։ Երկրում պետք է մենաշնորհ չլինի։ Մենաշնորհը դա, ոնց ասեմ, արգելակում է տնտեսության զարգացումը։ Իսկ մենաշնորհը չնդելու դեպքում արդեն հնարավորություն է տալի զարգացնելու, հզորացնելու, ասենք որակը լավացնելու յոգուտ, երկի յոգուտ պետության։ Ինձ ոչինչ հետ չի պահի, լինելու եմ ժողովրդի կողքին, ականջարուները արդարացի պահանջին։ Առաքելություն կուսակցության անդամների հետ հանդիպման ավարտին վերստին հայտարարում է ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանը, Արթուր Հակոբյան, Հովհանես Քյուրքչյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։